Շնորհակալություն, պարոն Դավթյան, 2019 թվականի կառավարության ծրագրի կատարման տարեկան զեկույցում վարչապետը ազգային ժողովում խոսելով իր ապա համակարգի մասին նշեց, որ այդ համակարգը իրենք քարուքան չեն արել պայմանականորեն 10 նվիրալների աշխատանքի շնորհիվ։ Դուք իբրև հետեղափոխական Հայաստանի իր ապա համակարգի կարևորագույն օղակների մեկի ղեկավար, այդ պայմանական 10-ի մեջ դες տեսնում եք, թե ոչ։ Կարծում եմ հարցը ոչ չձևակերպեմ, ոչ թե կորեկտ չէ, այլ ինչ չպետք է ուղղվի, հետևաբար կներեք, ես չեմ պատասխանի այդ հարցին։ Արձագանքում եք։ Հարցը հնչեցնում եմ այն պատճառով, որ բազմաթիվ նախկին պաշտոնյաներ, ովքեր մեղադրում են կոռուպցիայի չարաշահումների մեջ, հասցնում են Հայաստանը լքել կամ իրավապահ համակարգի միտումնավոր կամ անփույթ աշխատանքի հետևանքով։ Սա հարց չէ, ուղղակի կարծիք ասում եմ, ինչի համար եմ ես։ Եթե ձեզ հարցի բովանդակությունն է հետաքրքրում, իմ տեսակետը հետևյալն է. յուրաքանչյուր անձի աշխատանք գնահատվում է փաստացիր պաշտոնական պարտականությունների կատարման որակով և արդյունավետությամբ։ Իմ պաշտոնական պարտականությունների կատարումը ավելի քան թափանցիկ է, տեսանելի է ցանկացածի համար, տեսանելի է նաև ձեր համար։ Եվ ես կարծում եմ, որ այդ աշխատանքին հետևելով դուք այդ հարցի պատասխանը կունենաք։ Տաթևիկ Հայրապետյան,